Շնորհակալություն։ Հարցս ուղում եմ վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Ակնհայտ է, որ պատերազմը ունեցավ աղետալի ավարտ մեր համար հսկայական մարդկային և տարածքային կորուստներով, ստորագրվեց նվաստացուցիչ հայտարարություն։ Պարոն վարչապետ, առաջին հարցս հետևյալն է. Արդյոք շարունակում եք դուք մնալ այն կարծիքին, որ Արցախի խնդրի լուծումը պետք է բավարարի Հայաստանի, Արցախի և Ադրբեջանի ժողովուրդներին, թե հրաժարվել եք այդ ձեր թեզից, դա առաջին հարցը։ Երկրորդը, ինչպես եք տեսնում Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացումը ներկայիս իրողությունների պայմաններում, եթե իհարկե տեսնում եք դա, որ սահմաններում պետք է դա տեղի ունենա, ներկայիս պատմական, նախապատերազմական, մենք կարծում եմ հասկանում ենք, չէ, որ դեմոգրաֆիկ վիճակը Արցախում փոխվում է պատկերը և փոխվելու է, և Ադրբեջանը անելու է ամեն բան, որպեսզի Արցախի պատմական սահմաններում ադրբեջանցիները կազմեն մեծամասնություն։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, և ես ուզում եմ հիշեցնել այս ամբիոնից երևի երկու շաբաթ առաջ տեղի ունեցած մի խոսակցություն, և ուզում եմ հիշեցնել, որ Արցախի Ղարաբաղի հարցի կարգավորման բանակցային ողջ գործընթացում փախստականների վերադարձը և ներքին տեղահանվածների և փախստականների վերադարձը եղել է առանցքային սկզբունքներից մեկը, Եվ ես ուզում եմ հիշեցնել, որ այդ կապակցությամբ նաև հանրային, ոչ հանրային, բայց այս դահլիճից շուրջ բանավեճ ծավալվեց։ Եվ ուզում եմ ասել, որ այդ մարտահրավերները, որոնց մասին դուք նշում եք, այդ մարտահրավերները եղել են, կան, և այդ մարտահրավերներից գլոբալ առումով խուսափելու Հայաստանի Հանրապետությունը չի ունեցել երբեք, սկսած 1995 թվականի ինստիտուցիոնալ բանակցային գործընթացը սկսելուց։ Ես այո շարունակում եմ մնալ այն կարծիքին, որ Ղարաբաղի հարցի լուծումը պետք է ընդունելի լինի Հայաստանի ժողովրդի համար, Արցախի ժողովրդի համար և Ադրբեջանի ժողովրդի համար։ Ինչ վերաբերվում է մնացած հարցերին, դրանք, ինչպես առիթ ունեցել եմ ասելու, դրանք բանակցային նրբություններ են, որոնք պետք է ճշգրտվեն հնդացած բանակցությունների։ Այդ թվում սահմանների ճշգրտումը, սահմանների դելիմիտացիան և սահմանների դեմարկացիան։ Շնորհակալություն, արձագանք, պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն, եւս մեկ հարց, պարոն վարչապետ, որին ակնկալում եմ շատ անկեղծ պատասխան։ Ես բոլոր հարցերին անկեղծ եմ պատասխանում։ Տեղի ունեցել աղետ, որը իմ խորին համոզմամբ երկրի ցանկացած ղեկավար պարտավոր էր նախապես կանխատեսել և կանխել։ Ինչու երկրի ղեկավարը, որովհետև երկրի ղեկավարը ունի հասանելիություն ամբողջ տեղեկատվությանը, այդվում հույժ գաղտնի, պետական գաղտնի կազմող, որը հասանելի չի այլ քաղաքական գործիչների կամ անհատների, ունի բազմաթիվ լծակներ, դիվանագիտական, ամբողջությամբ մասնակցում է այդ բանակցային գործընթացին և այլն։ Ցավոք սրտի չեք կարողացել կանխել այդ աղետը, կանխատեսել եք, թե ոչ, չեմ կարող ասել։ Արդյոք դուք ընդունում եք, որ այդուհանդերձ ձախողել եք այդ պարտականության կատարման գործում, թե այդպիսի գնահատական դուք չեք ընդունում։ Այդ հարցին ըստ էության մի քանի անգամ առիթ ունեցել եմ անդրադառնալու, և պետք է հաշվել և կշռել գինը, որով հնարավոր է դա անել։ Այդ գինը ցավոք սրտի ես շարունակում եմ մնալ այն կարծիքին, որ այդ գինը բանակցային ողջ գործընթացի ընթացքում ծանրացել է, մեծացել է և հասել է մի շատ մեծ և բարդ և անընդունելի չափերի։
Գիտեք ինչ, ես եթե ամեն ինչ այսպես է դասավորվել, ես չեմ կարող ասել, որ չէ, մենք ամեն ինչ կատարյալ եւ ճիշտ ենք արել։ Բայց ինձ զարմացնում է այն, որ Հայաստանում իշխանության եղած շատ ուժեր եւ մարդիկ պնդում են, որ իրենք ամեն ինչ ճիշտ են արել։ Եվ ես անդրադարձ եմ, օրինակ մեզ ասում են, այ վերջին 2.5 տարվա ընթացքում ինչի բանակի համար ես չեք առել, ես չեք առել, ես չեք առել, ես չեք առել։ Եվ ես պատասխանեցի, որ մենք ինչ հասցրել ենք եւ կարողացել ենք վերջին 2.5 տարվա ընթացքում ձեռք ենք բերել բանակի համար։ Եվ հակադարձ հարցն եմ ես բարձրացնում, ասում եմ, իսկ ինչու մենք այն ինչ որ վերջին 2.5 տարվա ընթացքում ձեռք չենք բերել, ինչու դուք նախորդ 20 տարվա ընթացքում ձեռք չեք բերել։ Ինչու։ Ընդ որում, այդ երբ վերջին 2.5 տարվա ընթացքում մենք պետքա զինվորականների աշխատավարձը բարձրացնեինք, պետքա զինվորների սննդի հարցը լուծեինք, զինվորների կոշիկի եւ ներքնաշորի հարցը լուծեինք, արկերի սնարյատների հարցը լուծեինք եւ այդպես բազմաթիվ հարցեր լուծեինք։ Այո, լուծել ենք այնքան, ինչքան կարողացել ենք լուծել։ Իսկ բայց 2018 թվականի մեկ ինձ կարող է բացատրի, ինչու Հայաստանի Հանրապետությունում զինվորի սննդի հարց գոյություն ուներ։ Ինչու։ Ինչու այդ հարցը գոյություն ուներ։ Ինչու զինվորի վարտիքի հարց գոյություն ուներ։ Ինչու սովորական արկի հարց գոյություն ուներ։ Մեկ կարա բացատրի։ Բայց 30 տարվա ընթացքում ամենապրիմիտիվ հրանոթի արկի հարց ինչու գոյություն ուներ։ Այո, մենք ձախողել ենք, որ 2.5 տարվա ընթացքում չենք հասցրել անել այն, ինչ որ չի արվել վերջին 20 տարվա ընթացքում։ Այո։ Եվ մենք դրա համար, ես ասել եմ, մենք ոչ միայն պատրաստ ենք, բայց մենք պատրաստ ենք եւ կկանգնենք ժողովրդի դատի առաջ, ժողովրդի դատի առաջ։ Սա շատ կարեւոր է։ Որտեւ այո, ժողովուրդը պետք է եւ իրավունք ունի դատել։ Բայց ժողովուրդը իրավունք ունի դատել։ Եվ ժողովուրդը կդատի։ Եվ դատավճիռը մենք խոնար կընդունենք։